Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին, դուք դիտում եւ լսում եք Գործարար Ալիքը։ Հիշեցնեմ, որ հոկտեմբերի սկզբին Հայաստանի Հանրապետություն պատմության մեջ առաջին անգամ անցկացվելու է գիտության շաբաթը, որի ընթացքում Արմկոնի եւ Գիտուժի համատեղ նախաձեռնությամբ անցկացվելու է ֆանտաստիկ ժանրի հագրականության գրական մրցույթ։ Այսօր իմ կողքին է Արմկոնի համահիմնադիրներից Ֆրունզ Հարությունյանը, եւ մենք միասին զրուցելու ենք հայկական ֆանտաստիկայի ակունքներում կանգնած երկու գրողների հետ՝ Ռուսլան Սաղաբալյան եւ Էդուարդ Գևորգյան։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ ժամանակ եք գտել եւ մեզ տրամադրել, շատ շնորհակալ եմ։ Մոռացա նշել, որ ես Լիանա Խաչատրյանն եմ։ Սկսենք մեր զրույցը։ Մեր այսօր պարզապես որոշել ենք զրուցել ֆանտաստիկայի մասին, ինչ գործ ունի այն հայոց հողի վրա եւ ինչու առաջին անգամ եւ ինչպես որոշեցիք գրել եւ զարգացնել այս ճյուղը։ Երևի թե սկսենք առաջին հարցից, ինչ է ֆանտաստիկան ընդհանրապես, և անցնենք առաջ գրականության մեջ, ով կուզի պատասխան։ Մենք միշտ փորձել ենք բացատրել, որ ֆանտաստիկան նույն գրականությունն է, միայն իրականության եզրը, իրականության եւ երևակայության եզրում կանգնած գրականությունն է։ Այսինքն, եթե սովետական ժողովրդին շատ են սովորացրել, որ ռեալիզմ պետք է ռեալիզմ լինի, մենք ռեալիզմից դուրս ենք եկել ենք ռեալիզմի եզրին կանգնել, որտեղ որ սկսվում է, անպայման չի, որ ֆանտաստիկան լինի տիեզերք, տիեզերանավ, օտար մոլորակի, դա բանն, ասենք տրադիցիոն, կլասիկ գիտաֆանտաստիկ կոչված այսպես։ Միշտ ուզեցել ենք ասենք, որ ֆանտաստիկան նաև, ասենք, Գուլիվերն է ֆանտաստիկան, նաև Սվիֆտի Գուլիվերը, ասենք, նույնպես ֆանտաստիկան։ Ասենք, ֆանտաստիկան ավելի վաղեմի ժանր է, քան գուցե և 19-րդ դարի ռեալիզմը, որ եկավ Ռուսաստան ֆրանսիական գրականությունից, Բալզակ, Զոլյա, դրանից հետո է սկսվեցին Տոլստոյ, Մաստոյ, այդ բոլոր, Ռուսաստանում ընդհանրապես ռեալիզմը շատ սիրված ուղղություն է, շատ սիրված, ֆանտաստիկան էլ եկավ բանից, ֆանտաստիկան էլ եկավ արտասահմանից, ռուսական, սովետական ֆանտաստիկա, եւ սկսվեց հենց բանից, հենց սկսվեց այդ գիտաֆանտաստիկայից, ասենք, սկսվեց, դրանից սկսվեց։ Բայց, Գոգոլն էլ էր ֆանտաստիկա, չէ, Վի ֆանտաստիկա, չի, ֆանտաստիկա, չէ, Բուլգակովն էլ էր ֆանտաստիկա, Մաստեր, Մարգարիտան, այսինքն, տրադիցիայում, գրականության տրադիցիայում ինչ-որ նշուրներ կային ֆանտաստիկայի, բայց դա մի ուղղություն էր, որ կոչվեց գիտաֆանտաստիկ գրականություն, որ մեր, ասենք, երիտասարդությունը պիտի իմանա, թե ինչպես ենք մենք տիեզերքը նվաճում, պիտի իմանա, թե ապագայում կոմունիզմը, ինչպես Եֆրեմով, Թումանյանը, Սանդրանյանը, կոմունիզմ, ապագայում, մեր ապագայի, այսինքն դա տեխնոօպտիմիզմի եւ ապագայի հետ կապված, դա իդեոլոգիկ, իմ կարծիքով, դա գուցե էթիկա ուրիշ բան ասի, բայց իմ կարծիքով դա իդեոլոգիկ ուղղություն էր մեր երկրում, դա իդեոլոգիկ ուղղություն էր զուտ, եւ մենք սկսեցինք դրանից, հետո ես հետ եկա, կամաց եկա ուրիշ գրող, այսինքն այդ տարիներին էլ հետո սկսվեց, 70-ականներին սկսվեց, բան է, մոդա մտավ, բանը, չէ, մագիչսկի ռեալիզմ, մոգական ռեալիզմ, Մարկես և այլն, Ֆուենտես, այսինքն լատինոամերիկյան, դա էլ էր ֆանտաստիկա, ինչ-որ չափով, ինձ ավելի դա դուր եկավ, մի քիչ դեպի դա գնացի ես արդեն, դուրս եկա գիտաֆանտաստիկայից, մի քիչ դեպի հետ գնացի, հետո ոչ միայն ես, իմիջայլոց, ասենք, կար նաև ուրիշ գրողներ, որ դուրս եկան գիտաֆանտաստիկայից, սկսեցին գիտաֆանտաստիկայից, Միխայել Վելեր, օրինակ, Միշա Վելեր, չէ, նա սկսեց ֆանտաստիկայից, հետո եկավ ուրիշ գրականություն, լրիվ ուրիշ գրականություն, հետո սխալ բան արեց, իմ կարծիքով անցավ քաղաքականության, որ ես չէի անի երբեք, ոտ, այնպես որ ֆանտաստիկան դա մի լայն հասկացողություն է, եթե չասենք գիտա ֆանտաստիկա, ասենք ֆանտաստիկ գրականություն, մի լայն հասկացողություն է, ինձ բաբշե գիտական բառը դա այնպես դուր չի գալի, մի անգամ ես Արկադի Ստրուգացկին ասեցի,
բոլորով ինչ եմ սիրում այդ գիտական բառը, ձեզ չի նեղում այդ բառը, ասեց ինձ էլ ա նեղում, բայց եթե գրականությունը կոչենք ֆանտաստիկա, ընդհանրապես դա արդեն բան կլինի, это будет прилагательное, да կլինի, դա ինչ որ որակ կլինի, գրական ֆանտաստիկա, ուրեմն լավ, եկին ունեք արաս ասես ֆանտաստիկա, բալետն եք արաս, դրա համար ասում եմ այդ բառը մցրել են, որ հասկանանք թե ինչու՞ն ա բանը, ինչ ֆանտաստիկա կոնկրետ, ինչի մասին է խոսքը, ինչ գրականության մասին է խոսքը, չնայած բառը ինքը այնքան էլ լավ բառ չէ, էլ գիտա ֆանտաստիկա, ի՞նչ արդյոք այդ բառը օգնեց այն բանին, որ բազմաթիվ գրաֆոմաններ եկան գիտա ֆանտաստիկա, ինժիներներ, ֆիզիկներ, քիմիկներ եկան, ղռալով թափեցին այդ ֆանտաստիկա, բոլորը ֆանտաստիկային գրում, որովհետև իրանց որ գիտա բառ կա, գիտական բառ կա, ուրեմն սովետական միությունում, թե հայաստանում սովետական միությունում մասնավորապես չէ, ամենտեղ էլ այդպես էր, բայց այնտեղ ասենք կար Այզեկ Ազիմովը, որ գիտական էր, բայց իսկական լավ բաներ էր գրում, այստեղ ուրիշ բան էր, մի քիչ մեզ մոտ, քանի որ նոր էր այդ երևույթը. Ես իմ շատ գրբաներ կային, որոնք ինժիներներ բաներ, որոնք գրում էին այդպես տիեզերական նավերի բաների, ինչ-որ տեխնիկական ֆանտաստիկ, տեխնոկրատիկ ֆանտաստիկա, տեխնոկրատիկ, իմչարից Երևանում էլ կային այդպիսի գրողներ, երբ որ մենք սկսեցինք այդ գործը Երևանում, ես սկզբից ստեղծեցի ակումբ, երիտասարդ ֆանտաստների ակումբ համասարանում, 70-թվականին, երիտասարդ, մենք հրավիրում էինք, այն ժամանակ Կարեն Սիմոնյանը արդեն հայտնի գրող էր, ֆանտաստ, Կարեն Սիմոնյանին, Պերճ Զեյթունցյանին, մի շարք գրողներին, որոնք ֆանտաստիկայի ֆանտաստիկայի և իրականության եզրին էին գրում, դրանց էին կանչում միշտ, հաճախ կանչում էին, և 76 լսարանում, ինչպես հիմա այն հիշում, ամենամեծ լսարանն էր համասարանի, հանդիպում էին կազմակերպում, հանդիպումներ իրենց հետ, հետո համասարանը ավարտելուց հետո ստեղծեցին գրողների միությունում գիտաֆանտաստիկ և արկածային գրականության սեկցիա, ես այդ սեկցիայի պատասխանատու քարտուղարն էի, Կարենը Սիմոնյան նախագահներ այդ սեկցիայի, ու սկսեցինք հավաքել ֆանտաստները, որոնք ֆանտաստիկ, դա 75 թիվներ արդեն, որոնք ֆանտաստիկ մարդկանց, որոնք ֆանտաստիկ, դրանց մեջ կային նաև տեխնոկրատ գրողներ, այսինքն այդ ինչ որ ես ասում եմ, այդ տեխնիկական ֆանտաստիկա, բայց կային և շատ շնորհքով մարդիկ կային, օրինակ Հայկ Հարությունյանը, որ հետո դարձավ բիրականի աստղադիտարանի դիրեկտոր, աստրոֆիզիկա, ինքը հիմա ողջ ճափարք Աստծո, ես ու Հայկը միասին ստեղ մի քանի տարի առաջ ես գիրքը հրատարակեցինք Ներսես Մաժանի դրուգի, հայ ֆանտաստիկ, այդ տարիների ֆանտաստների մեր բոլորի գործերից, այստեղ ամենամեծ գործերը Կարեն Սիմոնյանի գործն է և Պերճ Զեյթունցյանի վեպերը, մնացածը մեր պատմվածներն է նաև Էդուարդ Գևորգյանի պատմվածներ, բայց Էդուարդ Գևորգյանը այդ տարիներին արդեն գնացել էր Մոսկվա սովորելու, մենք դեռ Երևանում էինք, ինքը արդեն Մոսկվայում էր, MGU-ում էր սովորում, դրա համար ավելի շատ նա այն գրողների հետ կապ ուներ, այն ռուսական ֆանտաստների հետ, մեր գործը ծավալվում էր երկար տարիներ Երևանում, ես մենակ 92 թվականին գնացի Մոսկվա։ Մի վարկել ես ասել ոնց պատերես, ուրեմն ես ֆիլմֆակի կարիդորով անցնում եմ, մեկ էլ շենք մասը զամդեկանը հանդիպումը, դու ասում ես կամսամոլես ես չէ, հա, ասում ես դե պետք է գնաս Մոսկվա սովորես, ասում ես չորրորդ կուրսը, ակայիսը զապրոս էր եկել, բայց դուք չեք պանանում, ուր է ձեր նացիոնալի կադրները, ապարտապալ հավաքեցին, ու լավ էր սովորում, այնպես անվանային թոշակեր ստանում բաման, ուղարկեցին Մոսկվա, չէ, դե Մոսկվայից մենք հետ եկա, մեզ նորից ուղարկեցին Հայաստան աշխատելու, հրա ես Մոսկվայից մի երկու երեք հոգի էլ ռուս ընկերներից համոզեցի, ընտանիքով բերեցի Երևան, այստեղ դասավորեցինք աշխատանքի բան, այդ ռուսաց լեզվի ինստիտուտը բան, այդ եկաշվի, ասպիք ինչ գործ ունեք Մոսկվայում, եկեք մեր մոտ, Հայաստանում 70-ական թվերին, ուրիշ բան էր էլի ատմոսֆերա էր, так что вот такая маленький деталь, это, к сожалению, ընտանիքական պատճառով նորից ստիպած էի գնալ 90-ը առաջի Մոսկվա, ասի գրանք տենակ ինչ անում, Մոսկվա զայց քաշում արի բալոտի պես բանա։ Մոսկվա քաշում արի։ Քաշում արի։ Այսինքն եթե մենք խոսանք ֆանտաստիկայի հայկական արմատների մասին, կարելի ասել, որ սկսել ենք
Շայբոնից եւ Զեյթունցյանից հետո ոնց է եղել ժամանակակից։ Եթե կա, եթե կարելի է մի քիչ ընդհանուր բանով ես մի քանի խոսք ասեմ, ռուսանը ամեն ինչ ճիշտ ասեց։ Ես ուզում եմ հիշեի խոսք վրմիսել, ոնց է հայերեն, էլի ինչ որ։ Հորինվածք։ Հորինվածք, հա ճիշտ է։ Ուստի հորինը լիշում է, բայց ես թվում էլ ինչ ունես դաշբանը։ Ֆանտաստիկան ընդհանուր այդ գեղարվեստական հորինվածության գրականությունն է։ Այդ կարող ենք հեքիաթներից սկսենք, ամեն բանից սկսենք, բերենք մինչև ասենք թե լուբոյ գեղարվեստական պատմությունը հորինվածքա, որտեղ տեղմատիկ կոնկրետ գոյություն չունեն, եթե դոկումենտալ պրոզա չի, հորինվածքա։ Բայց սենց բան պատահեց, որ երկու գծով գնաց հեքիաթային, այդ ֆանտազիները, այդ ուրեմն Տոլկին, Կլայվ Լուիս, մի քանի հոգեր ընդեղ կային, չէ, այդ պոժը ուժը, այդ ուրսուլ ուժը մեր անցյալ դարվաններ, դրանք նախանցյալ դարվա բան, ինքն իգնեն էին, որ սկսեցին, անդեր շատ հետարքին բաներ կան, որ կարուգանդանենք, Ալիստեր Կողորունի մոտոր կմոտենանք, բայց գործունենք սատանիստերի հետ, բայց սենց բան պատահես, որ 19-րդ դարի մեջտեղում, երբ որ այդ պամուշների ռևոլյուցիա բան որ ասին ռազվիցի տեխնոլոգի բանան, պետք եկան մասնագետներ, ինժիներներ եւ մասնագետ բանվորներ, ոնց պետք պոպուլյարիզացիա անեին դրանց, դրա համար Ժյուլ Վերն բան այդպես գրողներ ասեն, գիտությունը բան ապագան սենց հետաքրքրություն առաջանա, այդ կոմից գիտական ֆանտաստիկան, հետո ես ասում եմ незаконна дочь научно популярной литературы и так сказать как бы вот и производственного романа. Տենց պատահես, որ երիտասարդի ոնց քաշես գործարան, բայց ինչ որ սուպեր ատոմային տրակտոր բան, այդ ոնց 20-ական թվերի նախանցյալ դարում ֆանտաստիկ բլիջնյու պրիցելա, ագիտացիայի հարցերը բաները լուծելու համար, հետո մի մոռացի, որ ուելսեն կար այդված սոցիալ ֆանտաստիկան, այդ այդ ուիշ է, գիտական մոմենտեր կային, բայց գիտական ասպեկտը առաջի հերթում չէր կանգնած։ Տես կամաց-կամաց Սովետում ֆանտաստիկան եւ բաբշե գրականությունը ուներ կոշտ իդեալական գիծ։ Ուեն վարտը, հա, գրողները հարգանք պատիվ ունեին, որտեղ ասում են քշտեկու պիրավնյալ պիրո Մարկոսկի ասացով, դրանք իդեալոգիայի բաներն էին, զորքերն էին, եթե դու ընդնում ես այդ ջերերը, գնում ես հետները, դու հարգանք պատիվ ունես, չես ընդնում, քեզ կամ նստացնում են դեսիտենտ բիսպավը պիրիպիսկի, կամ ուղարկում են քեզ արտասահման Նոբելիստի պրեմիա ես ստանում Սալժենիցին նման ասեկտը, բայց հենց Սովետը վերջացավ, հենց պետ, հենց հիմա եթե երկիրը իդեալական բան չունի, վսյո, ինչ դու, ինչ ասենք թե պոնչիկանոցի տեր, ինչ ասենք թե կոշկակար, արեստա, ես մեկը գրում այն մեկ կոշի կարտադրում, հլ հայտնի չի, որ նա ավելի… Դրան կենց ինձ նկատի ունես։ Ես մի հարց կարում եմ… Ես ավելի հարգված չի, որովհետև դու կարող ատու հոսկելով մարդկանց բանը փչացնես։ Դուք մի շատ հետաքրքիր կետի վրա եկեք, որովհետև տեսեք, դուք խոսում եք 70-ականների մասին, դուք խոսում եք հայ ժամանակ խմբակներ ստեղծելու մասին, այսինքն եթե ստեղծում եք խմբակ, կա ակտիվություն, գնալ գանք եւ այլ… 90-ական թվականներին սովետական միությունը փլուզվեց եւ Հայաստանի Հանրապետությունում, ահա արդեն անցել է 36 տարի, չէ, 33 տարի։ 91-ը։ Ոչմ արդեն 30 տարուց ավել անցել է Հայաստանի Հանրապետությունն է ձևավորել եւ մենք նոր զրոյից փորձում ենք հարմկոն այս դեպքում ֆանտաստիկա ժանր զարգացնել։ Ինչ եղավ, որ ընդհատվեց, ինչու անկախ Հայաստանում այս ժանրը չզարգացավ, չշարունակեց, հա, սովետից չվերցրեց ու արդեն ուրիշ ուղղություն։ Սովետում չքանդվեց, որտեղ սովետում ժանր չկա, սովետում կա կոմերցիա, գրողը այնտեղ փող աշխատում, հոյակապ գրողը, ես գիտեմ, որ լավ սկսել էր գրողները, շատերին ես օգնեցի, որ կապեր ունի հրատարակության բաների մեջ, առաջ քաշեցի տպան, բայց որ լավ էր փող էին ստանում, բայց որ հրատարակիչը նստում է գլխին, ասում է տարին պիտի մի հատ գիրք ծայրես, դա չի, մեկ օրինակ տարիներով մի գիրք էին գրում, կամ մի հատ պատմվածք 100 անգամ վերագրում էինք, մի կոմից լավ չի դա, որտեղ պրոֆեսիոնալ գրողը պետք է հա պետք է աշխատի ու ապրի իր բանով, իր գրածով, բայց դա չստացվեց։ Հիմա ես աուներ չեմ ուզում տալ, ահաքի շատ լավ տղաներ եւ կանայք Ռուսաստանում ստիպված են առավոտվանից իրիկում նստել ու ոնց ասում են գնաց զնակի, որտեղ
համ կանարաններն ինչ է, առաջ ոնց էր, 150,000-ը, հետի ստարտը մի կանարար, հետի իչ բան, իմ առաջի վեպս որ հելատարկանում բնդրեց է պարվիլների միս պարվիլը, ես դարանով պիշմաշին կանարան հիմա տենց բանի համար պետի հեծարի որ, եթե բան չանես կնգնեց, դրա համար ես ունեք այս մոմենտին ինձ գրող չեմ հաշվում, պրովիսյանը պրովիսյանը։ Սորպետ կրոմիսյանը պրովիսյանը։ Երազանքն է հետը պրոզվեց։ Երազանքն է պ Ինչ երևակայության մասին ապսկը, կոնքրետ հողի մացին ես խոսում։ Նույն բաները Ռուսաստանում հեղա Սովետում, հենց Սովետի ժամանակ, եթե իդյալոգիական դու կարամ կամ իդյալոգիայի հետ ես գնում, կամ հակա ես գնում, բայց սիստեմը կարզինատ որ Կարեն Սիմոնյանի մասին, ինչպես է իր ճանապարհը ստեղծագործական, ձեր հարաբերությունները, ակումբի սեկցիայի ստեղծումը։ Դե ես կարելի շատ, մենք շատ մոտ էինք, բանն այն է, որ ասում եմ, համասարանից մոտեցանք, իրան կանչում էինք, ես արդեն իրան ճանաչում էինք, իմ գործերն էր կարդում, պատմաստեր, հետո երբ Կարենը դարձավ լիտերատուրն Արմենի ամսագրի գլխավոր խմբագիր, ինք ինձ կանչեց աշխատելու։ Ես ինդեպ այդ տարին 70 թիվն էր, չէ, 75 թիվն էր ներողություն, ավարտում էի համասարանը, և մտածում էի, գնամ Մոսկվա, թե մնամ Երևանում, գցում բռնում էի։ Կարենը զանգեց, ասեց, ես խմբագիր եմ, գլխավոր խմբագիրն եմ լիտերատուրն Արմենի, արի ինձ մոտ բան աշխատի, գրական աշխատող, հետո դարձա բաժնի վարիչ, ուրեմն մենք կբացենք ամսագրում ֆանտաստիկայի բան, ռուբրիկա կբացենք, այդ ինչ շատ հրապուրեց այդ խնդիրը, ես վազելով գլխապատար գնացի այդ ամսագիր աշխատելու, 7 թե 8 տարի աշխատեցի այդ ամսագրում, իսկապես բացեցինք այդ ռուբրիկան ֆանտաստիկայի, իսկապես ստեղծեցինք, ինչպես ասացի, ֆանտաստիկայի սեկցիա, ֆանտաստիկ եւ արկածա, ինչպես հայալեզու էր, հայալեզու էլ կար, ռուսերալեզու էլ կար, երկլեզու, հա, երկու լեզուն էլ կար, դեն ժամանակ այդքան բան չէր, հիմա է դարձել կար, դե ես հիշում եմ Կարենից բան էր ուղարկել, այդ ինչ որ հայկական պիեսա էր ուղարկել Լենինի, չէ, Մերսիկյանի բանի մասին թարգմանելու ռուսերեն, դուք տպեցիք պատմականակաս, հիմա հիվանդագին է դարձել, միշտ այդ հարցը այն ժամանակ այդքան հիվանդագին չէր, նորմալ էր, ուզում ես ռուսերեն գրի, ուզում ես հայերեն գրի, հայկական ֆանտաստիկան դրանով չի որոշվում, թե որ հայկական հայերեն ես գրել, թե ռուսեր, ինչ ես գրել, ինչ բան, դե մենք զուտ հայկական դգրել զրոյի վրա հնարավոր չի հայկական ֆանտաստիկա ստեղծել, պարզ որ բոլորս էլ ինչ որ գրողների խնդիրն է, ինչ գրողի ազդեցության տակ ես դու, ես ասենք Բրեդբերի ազդեցության տակ էի դեր 60-ական թվականներից, որտեղ Բրեդբերի առաջի գիրքը ռուսերեն լուսատեսել 63-ին Ես էի ռուսերեն գրում, հետո Էլեանորը Մանդալյանը, որ ապրում է հիմա Ամերիկայում, հետո մի երկու ու երեք հոգի էլ, որ կրում էին, հա, Գոհար Մարկոսյան նաև ռուսերեն էր գրում, հայերեն գրողները ավելի շատ էին, ի դեպ, բայց քանի որ 83 թվականին լույս տեսավ իմ առաջին ժողովածուն ֆանտաստիկ պատմվածքների հորիզոնից այն կողմ, քանի որ ես ռուսերեն էի հավաքել այդ ժողովածուն, Կարեն ինձ ասեց, գիտես ինչ ասեց, ես արդեն դրանից առաջ դուրս է եկել լիտերատուրն Արմենիայից, գնասովորում է Մոսկվայում, վիշեի կուրսը սցենարիստը վիրիժիսյորով, հետո վերադարձա Երևան, Կարեն ասեց, արի մենք ես գիրքը հայերեն հրատարակենք, որովհետև եթե ռուսերեն, արդեն սկսվում էր այդ երևույթը, եթե ռուսերեն հրատարակենք, քեզ կարողա գրողունեություն չընդունեն, ոչ թե եթե, որովհետև եթե դու ռուսերեն գրեիր Հայաստանի մասին, կընդունեին, բայց եթե դու ռուսերեն գրում ես ֆանտաստիկա, կարողա չընդունեն, արի ասի, ես ասի, հայերեն չեմ կարա գրեմ, այդ լրիվ,
Ասես ոչինչ, ինքը ես միջև ոչ մեկին չեմ պատմել դա։ Առաջ գիրքս լրիվ ռուսերենից հայերեն թարգմանել է Կարենը։ Աբսոլյուտն բեսպլատն է։ Պրոս վերջը թարգմանել մի երկու շաբաթում։ Ու գիրքը նստեցավ հայերեն, ու իսկապես Կարենը ճիշտ էր։ Ընդունվեց գրողնիմություն, այդ գրքի շնորհիվ առաջի ռեցենզիան գրեց Հովհաննես Գրիգորյանը, բանաստեղծ, այդ գրքի վրա ռեցենզիան, մենք ընկերներ էինք։ Այդ տարիներից 75-ից են կողմ, մենք փորձում էինք հայկական ֆանտաստիկայի ֆենոմեն ստեղծել։ 79 թվականին կանչեցինք Երևան Սավիսյանի պիսատելի ֆանտաստով, այս Սայլեցկի, Բրանձիսը եկավ, ահագին մարդ եկան, ահագին մարդ եկան, Լենինգրադից և Մոսկվայից։ Համայնքը ինչքան մեծ էր այդ ամենա բեղում տարիներին, այսինքն գրողների, մեր հայ գրողների, տեղացի։ Եթե Էջիկին չհաշվենք, Էջիկը այն ժամանակ արդեն Մոսկվայում էր։ Ստաբիլ Մոսկվայում էր։ Բայց մի մոռացի որ քու բանունիչ մեր հայկական անուն չկարողացի, սա հայկականները իմ գրածը։ Իրան գրածի մեջ ի՞նչ ճիշտ ասում։ Ու հայկական թեմաները իմ մոտ էին բացվում։ Իր պրավիլ իգրը, պրավիլ լիստ է սա իրան գործը։ Դիտոնք բա դասի մեջ շփող գոտը վաբշե մեր հայատում էր գործը կապալու։ Հա, բան չունեմ ասել։ Իմ մոտ հայկական անուն չկա, ես ինձ ասում եմ, ի՞նչի քու մոտ այդ բանը Աշոտ չկա, բան չկա, ես այդ անուններից զզվում եի։ Բա բարոդը դալները սակայի։ Չէ ուզում հայկական անուն, բայց ինձ մոտ Անանյա կար, անուն։ Ունաս միսիա արմենիզիրված Սլավյան։ Հա, հա, ճիշտ է, իրա մոտ կար, այդ ճիշտ ասում, իրա մոտ կար հայկական անուն, դե գիտեք ինչ, ինքը Մոսկվայում ապրում էր, նոստալգիա էր ապրում իմ կարծիքով։ Ամեն տարի գալիս գնում է։ Իրան ամենահայտնի գործը բանն է, պրավիլը իմ կարծիքով, գուցե քուրիշ բան ասի, պրավիլը իգրը բիս պրավիլ։ Ես ուրիշ շատ հետաքրքիր գործ եմ, այս գործի մասին գրել եմ։ Մոսկվա ասեցիք, մինչև տաղավար մտնելը խոսքի մեջ ասացիք, որ Ստրուգացկիներին եք ծանոթ եղել, մի քիչ կպատմեք այդ մասին և ձեր տպավորությունների մասին, այսինքն ինչ մարդ։ Պատմեմ, Ստրուգացկիների մասին առաջի անգամ մեր խոսակցությունը եղավ այստեղ Կարեն Սիմոնյանի հետ, ակումբը որ հավաքվել էր, հալայալը Մոսկվա գնալ չկար, բան չկար, ու խոսակցություն կար ազգային ֆանտաստիկայի մասին։ Ահա, իսկ ինչի նկատի ունեիք։ Մենք եմ աղտը Սովետից ծնում դեինք, ասում ենք ազգայինը ոն է, ինտերնացիանալ ֆանտաստիկա, Բրեդբերի, Ազիմով, Ստրուգացկի, կարեն դրասի, դե Ստրուգացկի դե եվրիսկ է ֆանտաստիկա, դու ասում չէ, դա չի կարող, հետաքրքիր խոսակցություն եղավ, բաման եղավ, հետո… Այսքան ընկալվում էին իրանք նաև դենց դուք։ Հա, որտեվ այդ գիծը կար իրանց մոտ, բայց չէ նկատվում, որտեվ դե… Չէ, ներքին կար։ Իրանք իրանց բանը ունեին, շրջապատը ունեին, որը… Մեծ մասը հրեային, տավանդավոր ֆանտաստներ և Ռուսաստանում, մեծ մասը հրեային։ Դե որտեվ դրանց, այդ ունիշ բանա, որտեվ դրանց շրջապատը շփում էր Զնանյա հայրակության մոտ, իսկ այսպես ասած Սլավյանսկայ լինիա Մալադայի գվարդիայի մոտ էր շփվում։ Պրետ Մալադայի գվարդիաները սկզբանեն, երբ որ Բելակլու Իվաները բանը, ոչ Ստրուգացկիները նույնպես ըստ ազգային ազգականելության, բայց ռուսական ազգային գիծը միշտ այնպես լավ խեղդում էին, որովհետև այդ աշում էր նացիոնալիզմ, ռուսկայելա, վելիկառուսկի շավինիզմ, բանման այդ կողմից, հա, խեղդում էին մի քիչ բաներ, բայց վիտոգի հիմա ասես ռուսական ֆանտաստիկան ոչ ազգայինա, ոչ նենցա, եթե մանգաս մեջից ինչ ասես կգտնես, այդ պետուխովը, կատրոր դան վարշեն ենց պրոֆաշիսկի բաներ էր, դոն ես նայու կաքիտ պատրիատիչսկիխ կնիկ, կատրոր պիշուտ լուդիու եխրշիր վ Իսրայել, շատ խարնաշպոտությունը, դա նասամ դելի դժանակությունի հիմա ուրիշ ֆանտաստիկան է կարդացվում, էն որ հայատարակվում է գրքերով բաներով, մեզ մասապետ անունները, էն այս չէ կարդում, կարդում եմ Պապադանցը, Պապադանցը ոնց կնի հայերը, Անգելա, մի ժամանակից մի ժամանակ անգել։ Երկվոր, ինչ-որ մեկը, որ հայտնվում է մի քիչ ավելի լավ։ Մարտվենի, մարտվենի վարիանտը, բայց ոնց է, ասում եմ մարտը գնում է, մեկը գլխին քար անգնում կամ մեռնում է կամ ինչ-որ էքսպերիմենտ անում, մեկը… Ինչ-որ իրավիճակում է։ Խելքի է գալի, մեկը ուրիշի մեջ, թագավորների մեջ, Ստալինի մեջ, Գիտլերի մեջ, Վայնաշեն, ում ասես մեջ թա… Կլասիկ բան Մարկ Տվեն, Յանկի Պրիդվերի կարելի է ասում։ Հիմա տենց գրքի ինտերնետում
տասնյակ հազարավորներ են մարդ չի մնացել պատմական բաներից, որ չմնեն մեջները, դա կամ ռևանշի բանա ինչ որ դե ոնց է, որոնք նման ասում թագավորական ժամանակ ռուս իմպերիան են ուզում սաղթողնեն, ակնում են սովետական ժամանակ սպասի ՍՍՍՌ, ի տակ դա դե դոյս մի կոմից կոնֆորմիզմ է, մյուս կոմից իմպերիալական շարժումները, մյուս կողմից սեփական, ասենք, պատմությանը եւս մեկ անգամ նայելու է, այդ ֆսիխոլոգիայի հարց է, այդ վտարող շանս, այդ միշտ ամենամատ մտածում ոնց են հետ վերադառնամ սխալներս ուղղեմ, էլի ու դրա համար դες գրականությունը կարդացվում է շատերի մոտ, դա ինչ-որ սուբլիմացիայի հարց է, ոնց սկսեց ձեր մերձությունը ստուգել, սուգասկի սկսեց, սուգասկի հետ առաջի անգամ ինձ ծանոթացրեց Ռաման Պադոլնին, հետ շատ հետաքրքիր ֆանտաստ էր, աշխատում էր խմբագիր Знание силայում, այնպես լավ ժողովուրդ կար, ապսագիր, կանչեց ինչ-որ հավաքույտի բանում այդ դոմբրից հատրավ, ու մեկ ես ետոն եկա մարդաս, զգարաս, այդ զնակոտիս ետամ Արկադի Ստուգասկի, ես ես որն ասեց Ստուգասկի, դե հարգում էիք, բրացի Ստուգասկի անուն էր, հավել լավ ռեկլամ էր գնում դրանց, ծանոթացանք խոսք-խոսքի, կամաց-կամաց, հետո 79 թվին այդ մոսկովսկի սեմինար պիսատելի ֆանտաստով, պրեսայուզը պիսատելի առաջացավ, ու 4 ռեկավար էին, Գուրևիչ, Բիլենկին, Միխայլ Ստուգասկի, Բարնովիչկա, չէ, չէ, իրեք էին, չէ, Միխայլովը էլ բանում էր արդեն, դուբլտիում էր, 3 ռեկավար էին, ամիսը մեկ հավաքվում էինք, ինչ-որ քննադատում էին, կարդում էին նոր-նորությունները, բաները, ինչ էին, ինչ է գրել, ոնց բան, ու Ստուգասկին գալիս էր, շփվում էինք հետը, ու կամաց-կամաց ես ու մի երկու հոգի մոտիկացանք, հետո ես մոտիկացա Միրերի հետ, Միրեր, Ալեքսանդր Միրեր, դա ֆանտաստ կար, Ստուգասկի Արկադի ինժեներ, հարևաններ իրա, ու ինքը զբաղվում էր քարերը, քարտաշություն բաները, յուվելիրների բաներով, ես էլ այդպես բաներով հետաքրքրվում, ոբշի լեզու կթանք, ու կամաց-կամաց ինքը սկսեց Ստուգասկիներից բաները բերել, ռուկպիսները բերել, հնարավոր չէ, մի գիշերով կարդում էի, մի կես տարիսով արդեն կամաց-կամաց հետ սկսում էր շարժվել հետաքրքրությունների մեջ, ու դենց ծանոթացանք, ոնց հետո եղավ, արդեն Բարիսի հետ ծանոթացանք արդեն Կամարովայում, Լենինգրադում, Պատլենինգրադում այնտեղ հավաքույտներ էին տոժը կինոֆանտաստիկայի հետ, Բարիսը միշտ էս մի քիչ բաներ, դա Լենինգրադցիները միշտ սենց են իրենց մի քիչ գոզ էին պահում, դե խաղ չկա, հասարակ ենք իրենց պահում. Բարիսը աստրոֆիզիկ էր. Ահա, աստրոֆիզիկ էր. Իսկ Արկադի Նատանովիչը բան էր, Ճապոնի թագմանիչ. Не знаю, Арказі є чат хештей, якщо помилка, що це, у того хамок нормально Мартину це сказав. Арказі мені кіш тенс банер, мішту джайерний окнумер, бац, окнумер, а бос, каштумер, пас каштумер, гна, банимот, раманимот, а сінте падорнул, кам, сирамот, валяємот, знання і сілаєм. Միխայլովա, Վալենտինա դա հիշում է, հավաքածուն էր NF, վաստանում ոպշին ես խոսակցություն, ձեմ որը ոնց ասում են պատեցիմ ձելով, պանյատն է, ես մի հարց եմ ուզում տամ, երևի թե իսկում Ֆրուզն էլ ինձ հետ կմիանա այս հարցի առումով, լեզվի հետ կապված, այ հնչեց կարծիք, որ հայկական անունները լավ չէին, բայց նաև ձեր պատմելուց ես հասկանում, որ շատերը հենց հայերեն էին ստեղծագործում, հայերեն էին գրում, այսօր երիտասարդության մեջ կա կարծիք, որ հայերենը մի քիչ դժվար լեզու է ֆանտաստիկայի համար, դժվար լեզու է, ասեմ ինչու, ասեք, հայերեն լեզուն շատ մոտիկ է գրապարին, դա ոնց ասում են եկեղեցական լեզու, բարձր լեզու է, իսկ Ստուգասկիներին ինչ է համարի սկզբից քննադատում, շատ հասարակ է գրում, պաֆոսնի չկա, որ Եֆրեմյևը մոտ ինչ-որ բարձր ձեզ կամ Օրես Բերնի կար, նենց բարձր պաֆոսային ինչ-որ բաներով, ասում է դու ձեր բաները ապագայի մարդիկ խոսում են, ոնց մենք ենք խոսում, չի կարող պատահի, պետք է սենց ոչ թե խոսան, այլ երույթ ունենան, ոնց, դե
Պաթոսային լեզու է հայերեն։ Ես հիշում եմ կավերները, որ սկսվան, մեր մոտ էր սկսեցին կավերներ անել 60-ական թվերին։ Դեռ տելևիզիոնը ցույց են տալի, պրամոյ էֆիրա։ Լեննականի բանակարի, կամանդանակարի, շատ խոխմա բանակարով, բարբարով, ժուրից մեկը, մաքուր հայրեն խոսացեք, ինչու եք դուք բարբարով խոսում, աղավաղվեց, ամեն բանը իրա տեղը ունի, ասել թե հայրեն լեզուն էտ սակրալն է եզիկ, սուրպ լեզույա, այդ լեզույով Ինքը տենցա, թե մենք ենք իրան տենց դարձնում եւ ընկալում։ Չէ, տենց արդեն։ Ոչ, բայց կա ինֆորմատիվ լեզու։ Որպես ֆիլոլոգ ասեմ հիմա, ինֆորմատիվ լեզու։ Ռուսերեն մաքուր ինֆորմատիվ լեզու։ Մի բան ասեմ, օրինակ հին չինացիները։ Դու կարող ես հայերեն ահռելի տեքստ ասես, մեջի ինֆորմացիան երկու տող լինի ընդամենը։ Բայց մի քանի edge-ով տեքստ ասես։ Հայ ռուսերեն հնարավոր չէ պիտի բան ասես։ Սարսափելիով կարելի է։ Պաշգալովա, դա ասում ես, այն գրքերի ոչ իմաստն է, ասես կես բան edge-ի մեջ իմաստն է բացատրում։ Օրինակ չինացիների մոտ ի՞նչ խնդրեմա կար, ու միշտ եղել է։ Չինացիները բարութ հնարեցին, թթի փող հնարեցին, ռակետաներ հնարեցին, բայց պրակտիկ գործողություն չկար, հենց Եվրոպա միանգամից առաջ գնաց, որտեղ նրանց լեզուն ու արիստոտելիկան սիլոզիգիստիկան, նրանց մոտ 2 + 2-ը հավասարա 4-ի, ոչ թե նախմար ակսիոմա է, որտեղ Կոնֆուցին այդպես ասա։ Это Ես Ռաժեսվիսկի պրոֆեսորը մեր բանում Մոսկվայում դա կաֆեդրի ստրուկտուրների պրիկլադոյ լինգվիստիկի ավարտել եմ, կարծում եմ լեկցիաները բացատրեց այդ բաները, ասում իրանց մոտ ուրիշ կապեր են, իսկ չինացիները ընկնելով Եվրոպա կամ Ամերիկա դառնում Նոբելյան լաուրեատներ, որտեղ ինստրումենտ է Թազաստանում, ուրիշ կողմից են տերում, ոնց կարելի է բան անել, դա շատ մեծ ֆսիխոլոգիայի մշլենի է, դա Գումբոլտն էր ասում, եզակավետ Գումբոլտ, եզակ է մշլենի, ո՞տեղա։ Դե հետո մի մոռացեք, որ մեկ էլ մի քիչ էլ ունենք այդ հայկական այդ տախից աչքերը, պոետիկ լեզու է, իմիջանս պոետիկ ֆանտաստիկ է, ռոմանտիկ ֆանտաստիկ է, ինքան է մեր վրայով անսը դարերով, որ խոխմը։ Կարող է մի գուցե հարց նրանումա, որ քիչ է օգտագործվել այս ժանրի մեջ լեզուն։ Շատ հնարավոր է, շատ հնարավոր է։ Ես ասում եմ, որ այո, այո, շատ։ Բայց եթե կարդացեք Կարեն Սիմոնյանի, ասենք, գործերը, ասենք թե, չէ, ինչքանով է դա, այլ հայերեն գրված գործեր են, այսինքն ինչքանով է դա ֆանտաստիկա կամ ոչ ֆանտաստիկա, մաքուր ֆանտաստիկա է, ինչ որ Ներսես Մաժան դեղագործը, դեպը, իրանք ամենամեծ գործն է այդ ժանրում, չէ, հայերեն է գրված։ Որտեվ ես մտածում եմ, օրինակ ասում են Կրատովը են առա, չէ, հիմա հայերենում կոչվում է Որդնախորոջ, հիմա շատ խորթ է հնչում, բայց եթե դու անընդհատ ասես, ինքը գիրառության մեջ կլինի։ Կարծեմ բաններ, չէ, Չարենցն էր, որ հեծանի բառը քննադատում էր, եթե չեմ շփոթվում, մեզ պատմում էին, որ ասում էր, «Էս ինչ բառը հորինած արհեստական վելասիպեդ»։ Իմիջանս Կրատովը մեզ համար շատ նորմալ է։ Կրատովը նրան այդ ստեղված է տերմինը ֆանտաստիկայի համար։ Եվ որ Գրեգ Բիրներ կասեմ, ինչ որ թե չեմ անգով պետի բան հաներ, սագաններ ուզում ենք կինո հաներ, ոնց կարա անսի մի անգամից, դե ասում է չինիսկակի էտա տորմը պամոյում հարաստան վիզիկ, ասում է չինիսկակի էտա տակի դրը տիպը կրատովիխ նոր, իլի կակիտը չրվատոչին է, տոչը վարիանտ, էտո ույդր ասա վիզիկ բանալես, ծաղրես, բայց դարավ թերմին գիտական, բայց իմ աստ ոչ մի չուկ է։ Իմ կարծքով գրականության տրադիցիաններից էլ է դա գալիս, որով հետև որինակ տեսեք, երկու գրող կային, Կարեն Սիմոնյան և Պեր Ձեթունցյան, Պեր Ձեթունցյանի մոտ վեպ կա, որ կոչվում է 20-րդ դարի առասպելը, որ ֆանտաստիկային շատ մոտ գործ է, շատ մոտ, չնայած կոնկրետ մարդու մասին բաշե ֆանտաստիկա չկա դեռ, և կամ վերջի գործերից մեկը իրան վերջի «Не смотри в зеркало» մինա իր հայելու մեջ բանը դրամատիկում ներկայացում կար այդպիսի իրան այդ գործը, գիտեք ինչու նա բանը, ես մտածեցի երևի հենց հիմա եկա այդ եզրակացության խոսալու ընթացքում, բանն այն է, որ պաթոս չկա իրանց գործերի մեջ, պաթոս չկա, այդ բանը չկա, այդ հայ, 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 իմ Հայաստան, հայ, Հայաստան, այսպես բաներ չկա,
այն Ղարաբաղ, այ Արցախ, ցես բանի չկա, որը մեր մեջ շատ մտա վերջի 30 տարվա ընթացքում, այդ պաթոսային այդ բաները մեզ շատ շփոթեցրին, խառնեցին։ Ինչու է վատ պաթոսը։ Վատը, շատ վատը։ Ինչու, չէ, արվեստի, ես կամ բոլորս քննադատում ենք պաթոսը, բայց ոչ ոք այդ հարցը չի տա։ Պաթոսի հակառակ բանը պոշտլեսն է, ես ոնց ասեմ, ես ժամանակի դաժե բանը հնարել գոբլինիզացիա կուլտուրա, գոբլինը գիտեք, չէ, որը սկսել էր այդ բաները Վասիլին Կալես բանը, խոխմայով բաներ, դու ես դրանք պաֆասի կինոներ են, իսկ էդի ինչ հասնում է պաֆասը, այս այդպես բաները չեմ ցինի ճիշտ ասած, օրինակ բանա, չէ, ես օրինակ օրինակի օրինակ ես չեմ ցինի տարածքը կրճատում, ես օրինակի չեմ ցինի, երբեք չի պարոդիստներին այդ պարազիտները, որովհետև մարդը ստեղծել է, դու ես փոխանակու դա կոնտա ստեղծես կամ ինչ-որ քննադատես, բայց սկսես տնաս գալ, то есть это обезьяничение, я считаю. Ха, есть низкий, есть разоблачающие жанры, не пафосные, это лишь бана. Оринак Чак Паланик тоже версия, бойцовый клуб бан. Бац, это я банак, гиз банак, что больше-то ничего уличного версия, ну тогда сказали. Я сошел, беспафосная литература, это обыдление, и сейчас у нас макардака. Из Хайри Меч все-таки патуса и бана ка, Микич. Это манац, это мес пальгуб. Микич, я гагинал. Այդ ժամանական, գիտեք, չէ ինչի մասին է Արշակ երկրորդը, այսինքն մի հատ քաղաք է ստեղծում, որ պիտի ազատ քաղաք լինի, ոչ ոք չի ուզում, այսօրվա պատմություն, եւ իդեպ պատմական գործեր ինչով են հետաքրքիր, ոչ միայն նրանով ինչ որ էդիկ ասեց, էդիկը ճիշտ ասեց, այո, որ ասենք կարելի էր այդպես անել, դրա համար հետաքրքիրը այդ պապադանսը, որ ինչպես կարելի էր կարող էր փոխել, բացի դրանից հետաքրքիր նրանը, որ միշտ այսօրվա մասին է խոսում, միշտ այսօրվա պատմական գործը գրելուց մարդ խոսում է այսօրվա մասին, այսօրվա ալյուզիաներով։ Կարող է այ այսօրվանից ելնելով, հա, մենք անցյալին էլ, ապագային էլ, հիմա էլ նայում ենք ելնելով մեր այսօրվա կետից, չէ, այնտեղից, որտեղ մենք ենք։ Ինչ է կարծում, իսկ կարող է պաթոսի հանդեպ հիմա առաջացած այդ չընդունելու շարժումը, որ հիմա ասելով վերջին, չգիտեմ, 40 տարին, հա, որովհետև մարդիկ պաթոսի մեջ ոչ թե մոտեցում, ոչ թե ձև են սկսում տեսնել, այլ պարզապես սուտ, որտեւ այդ ուջով այնքան սուտ բաներ են, մի պաթոսը փոխվեց, մի ուրիշ պաթոս, որ ինքը փոխվել է դարձել սովետական պաթոսը, այսինքն այդ այն կոմունիստական պաթոսները փոխվեցին ազգային պաթոսով, մեկը մյուսից լավը չի, հա, դրա համար հիմա կամաց-կամաց մեկ շարժվում է Եվրոպա, Եվրոպայում արդեն պաթոսը իսլամական է, այստեղ կա իսլամական պաթոսը եւ հարցը կլուծի, որտեղ նրանք պաթոսից չեն վախենում, իսկ մեկ հայ պաթոս, հայ սուտ, հայ սուտ ճիշտ չկա, կա ուժը, կամ ուժերես, կամ ուժեր չես, մնացածը սա հեքիաթ է։ Ինձ թվում է պաֆոսը կարելի է բնութագրել որպես վերամբարձ էմոցիաներ եւ մտքեր, որը որ կարող է ունենալ իր գիրառման ճիշտ տեղը, օրինակ օգտագործվի եւ ստի եւ ճշտի համար, այո, օրինակի համար հիմն, օրինակ հիմնը ինքը կարա ինչ որ պաֆոսը, բայց ինքը տեղինա պաֆոսով Ալեքսանդր Մակեդոնսկին գնաց կես աշխարհը գրավեց, այդ դրա մասին ցերի գրքեր կան, բաներ կան, այդ պաթետիկ շարժումները, բաները, այդ վտախտավին էլ ինչ որ այդ է, եթե ճիշտ տեղը կիրառվի, ինքը կոկտի կոկտի, դա վարդագույն ակնոցներ են, պաթոսը վարդագույն ակնոց է, 90 թվականի 90 թվականի 88 ինքը չի եղել, չէ, 88 թվականի պաթոսը Հայաստանում 89 90 91 92 դա բոլորը վարդագույն ակնոցներով էին քայլում, այն գալի բոլոր ժողովուրդը, հետո ես անցան տարիներ 90-ականների վերջում ասում եմ, չէ, ես չի տենում, ոչ թե ամեն 10 հոգի բրիգադիրները շկալ միջ բաներով կաղնած լոզումներ են բարձրացնում, բայց սա այդ մանիպուլացիաները, այդ ժողովուրդը կարա կարծի, որ ինքը իր բանով ա գնում, չէ, ինքը իր բանով չի գնում, համաձայն է, ինքը իր բանով, երբեք չի գնում, բայց ժողովրդին շատ հեշտ է պաթոս ներարկել, այո, այո, ես ուզում էի հարցնել Բաքվի դպրոցի մասին եւ առասարակ այդ նույն բաներն էին, նույն Վայսկունսկի, Լուկադիանով, Ալտով,
Բակինսկի բանը դեպոց է շատ հետարքի գիրկ հրայացարիցին, ֆորմուլա նիվազմոժնովա ունեմ, ադեղ հետ հա վանտասիկակա, բայց ամենապիս ժամերի, ոզում եմ կիչ բանանեմ, բացում եմ ու կարտում եմ պիեսան, Գանջավի, չեմ ուզում անպատվեմ, եթե կարող են չոր թուրքերին, չոր բաներ կային, բայց ես խնդարուս պուսը մեղնում ես, հետո Վայսկուսիկ պատմեց, ասում դուք մեկ հավակեցիք, ասում է չէ դուք ձեր մոտ ոչ միատ ադբեջացի չկասաղ, Ինչ որ ձև, այսինքն պաթոսի մասին չի խոսքը, բայց հայերի մեջ ներդրված ստեղծագործական բան միտումը դեպի ֆանտաստիկա, դեպի մեր մոտ ավելի արկա է, հա, համաձայնվեք թե չէ, կարանք տենց Աբաբշենի անենք, որ չգիտեմ, կան ժողովուրդներ, որոնք ունեն այդ հակումը, աշխարհում քիչ են, քիչ են, բայց կարանք ասենք, որ մենք օրինակ այդ առումով հաջողակ ենք, որովհետև ունենք այդ ժառանգություն, ունենք Շայբոն, ունենք զրույցության, ունենք ձեզ, Սիմոն Գարեն Սիմոնյանին, դա մի քիչ շատ ախր մեծ հարց է, կներեք էլի, ոնց ասում մտնեմ այդ զրույցի մեջ կողքից, մեծ հարց է, ես նայում եմ մեր հարգարժան հյուրերին ու ես ինձ համար մեծ հարց է, իրանք դուք ավելի շատ ԽՍՀՄ արդյունքն եք, թե հայ ժողովրդի, հա, երկի հայ ժողովրդի, իսկ ով է, իսկ դերություն, իսկ հայ ժողովրդից ով է ԽՍՀՄ-ի, ով է ոչ ԽՍՀՄ-ի արդյունք, չէ, որպես գրող, ոչ բոլոր ԽՍՀՄ-ի արդյունք են, բոլոր բնագավառներում, այլ հենց գրող, որպես ավելի շատ խորհրդային կայսրության արդյունքն է, չէ, ավելի շատ, դրա համար մի քիչ ասեմ, մի կողմից մենք ապրել ենք և մեծացել ենք երկու դարում և երկու հազարամյակում իմպերիայի մեջ, ու այդ իմպերիայի ոչով գնում էինք, բայց ամեն մարդ իրա սոքի քոքերի արմատները ունի, օրինակի համար ես գիտեմ, որ իշխանից վատ լինի, ես կհիշեմ էլ ես ամենապիժամին, որ են մեր Գյումրիի տատուս մոր հայաթը, շունը են կատուն, որ նստացել վրեն են, ծաղաբրիկով, արմատները մնում են, ես ասում եմ ռեպերը, էլի կարդինացիոնն է, այդ մնում է, մյուս կողմից մենք գալակտիկայի բաներ եք, ասենք թե մարդիկ եք, վաղը ասենք թե գան ասենք գնանք թռնենք այն սարից այն աստղը, պաչում ու ինդի ետենիք ագավարիցը, հետո բայց սենց բան կա, մի մորացեք, որ ազգային խասյատը ասենք թե բնավորությունը դարերով գենոտիպի մեջ մտնում, հայերը եղել են, հա, գիտնականներ են վերջի դարում, բայց վաստանում արևտայականներ, բիզնեսմեններ, ձիլավոյի լուզի գործանողներ էին, պրիշում շատ հարգված, պատմական մի մանց է Կիլիկյան, ծիգրամեցի ժամանակվա բանը ասենք թե պատմությունը, հետո ասենք թե Ցեզարի գլուխով կերա վապշետը միջնանի գվարյա, Ցեզարը իրեք տարի պետի կրիվաներ, եշըք սատքեր եշիտերը, բայց մեկ ես սեսին չոտ բաներ գրել պատերի որա հոլոմի, բրուտ, կուպապանա, բսենց նենց, ոչմ տիպիշտ է հայկական տակ պորություն արեսին, ալբյասկ ես մի դարիլ կնիչ
Բառանացի գնա հանցքաշի։ Իստովա թե բեք մի տեսակ գլուխ եք գովում ես պահին մեր արած։ Բա մի բաում գլուխը պետք է բաում գլուխը պետք է գովի։ Ես ասում եմ ոնեք փաստացի ստացվում։ Բայց իսկ եվրեներ օրինակի համար, հա, Պասկոկ իրանց բանչունեին արմատայի պրիվյասկա հողային։ Ситуация Америки мне банк нарел мотаться вот так из дузган отсюда и вот воображение или работа с воображением это на самом фантастика нам говорим это фантастикаев фантастика на лав кандуга вот это фантастикаев шат хакабанер кайлагрел мача чер хаскана вот да что айскен кайла шарджанцел айо драма если мы притчанер я говорю это фантастик чи бац ан Երևակայելի բաներն իրականության մեջ կատարվում, որ կոչվում են պրիչա, բայց դրա մեջ երկրորդ իմաստը կա, երրորդ իմաստը կա, այսինքն սոցիալական իմաստները շատ ուժեղ են։ Սուգացկիների մոտ է շատ ֆանտաստիկ մոտ, ոչ թե քուկի շիվ կարմանախ, ֆիգի կարմանախ, ասում ենք։ Ես ուտքի փորձեմ մի փոքր բնդել այն առումով, որ եթե գիծ քաշենք, ապա կստացվի, որ ոչ ադրբեջանցիները ունեին ֆանտաստիկա, ոչ վրացիները ունեին ֆանտաստիկա, հայերը ունեին ֆանտաստիկա։ Այդ ինչ որ դառնում ես դեպի էլի հայկական բացառիկություն։ Ես նկատի ունեմ, որ շատ են խոսվում, որ հայերենը արգել կա ֆանտաստիկայի համար, որ հայկական պաստորեն արգել չի, որտեղ մենք վաստատքի ունենք են, որ հայերը ունեցել են։ Եթե կային, ես ես ասեմ, հայկական մենտալիտետը ունիվերսալ խաղացել ունի։ Մենք ունիվերսալներ ենք։ Հայը, եթե պետք լինի Չինաստանում էլ լեզու գտնի, Ճապոնիայում էլ լեզու գտնի, Ամերիկայում էլ բաշը հաշվում է իր երկինքն։ Այդ կոմից մենք ավելի ադապտացիվ ենք։ Եվ օրինակ ջրուտները այդ կոմից չէ, միակամից գետո են ստեղծում։ Իրանցով սվոյ չուժոյը շատ խիստ է այդ կոմից։ Հենա Սպինոզայի գլուխը ուզում էին ուտել բաշը, հետ չուչտո մի քիչ, ինչ իմանաս քանի մարդիկ գլուխ կերյա։ Մեր մոտ այդ չկա, մեր մոտ պավտա ուրիշ բանա մի քիչ վատա հայ գրող, ոտոյս հայ տակ կպորի միշ, բայց եվրեի կաշի կպահի, այդ չունենք իրար բանա։ Ոչ մի են տակ կպորելու հարց է, ես մի հատ վեպ ունեի, որ կոչվում էր Մոսկվայում լույս տեսավ 96 թվականին տիեզերական դեկամերոն, Կասպինսկի դեկամերոն, այդ վեպը շատ էր, վաճառվում էր ստեղ, ընտեղ, ոչ գիտի, երձիկը մինչեր անգամ ասես, եթե միան սպոնսոր գտնես, պրեմիա կստանաս վեպի։ Համա սպոնսոր չփնտրեցի, չգտա, պրեմիա չստացա։ Իհարկե, ռուսերը։ Վաճառքում չէ, վաղուց 96 թվականից է եղել։ 10,000 տպականակով լույսը տեսել։ Հայաստանում ուզում էին թարգմանեին մի մոմենտ այդ վեպը հայերեն, այդպես էլ լույս չտեսավ։ Ես մտածեցի, ինչու հետաքրքիր է, էլի հետաքրքիր բանը։ Իսկ մտածում եմ, տուրիշ օրինակների վրա հասկացա մի բան։ Դու անպայման պիտի Հայաստանից դուրս շատ վառը մի գործ անես ու հայտնի դառնաս ու քեզ հերոստատությամբ ամեն օր ցույց տան, ու որ նոր քո ազգակիցները այստեղ ասեն, հա, այս սրան պետքա, այսա լավ է, այսա, այ, Նարինե Աբգարյանը պետքա թարգմանել։ Նարինե Աբգարյանը, եթե Նարինե Աբգարյանը այստեղ, այ, արտասահմանի մասին խոսեցինք, ես պարոն Սարգսյան, ուզում եի հարցնել, որ դուք շփվել եք արևմտյան գրողների հետ, հայտնի, չէ, ժամանակի հետ, Գարիգարիսյանի հետ, ու ինչ կարող եք պատմել, նու Գարիգարիսյանի հետ, ով էին նրանք տարբերվում մեր տեղական սովետական, որպես ֆայմբուրական, նա Գարիգարիսյանը լոբոյ սովետական գրողին պիլիպիլ բնել, ոչ չէ խմում, իր կինել, կնոջ հետ էր գալի մի քանի անգամ, շատ էր գալի Ռուսաստան, դուր եկել էր, ջահերներ ասեմ պարկացում, նրանք նստում ասում աղխային, Գարիգը շատ ինձ հումորով լավ մարդ էր, ու մետ եմ հանդիպել, դե Շեկլի հետ ծանոթացանք, նկարվանք իրար հետ, բան որ եկել էր, մի քիչ խոսացինք թարգմանությունը, բայց Շեկլին արդեն շատ էր բան եղել, որովհետև շատ ինձ ոչ առողջ երիտասարդություն ունեցել, որովհետև համ նարկոտիկ ալկոգոլ բան, դե Բրյուս Ստերլինգներ էի կետո, հակարշիշը Շեկլի հետ եկել էր կակրաս, ուսից նայում էր, ինքը մարդը անունն էր Ամերիկայում, բանում, Եվրոպայում, Բրյուս Ստերլինգը, գիտեմ ես Սակ Շեկլի վրա կողն են ֆռում, ասում ես պապին ով ի վրա ուշացիր, բասատերին, որ ստեղ մի քիչ ստատում, մի քիչ ուրիշ բան ասել, ինչ որ սակարանի վիդ ունի Շեկլին, դե բանի հետ շփվանք, Բուջոլդի հետ, այդ Մայլս Ֆորկասիգանի սերիան, դու չէ չանչում, Բուջոլդը մի երկոյի եկական եկել էր,
շատ ենս ներվային էր, մարդը իրան դավաճաներ էր ուրիշ տղամարդու հետ, է վաղտը հետ մի քիչ բան էր, հետը հինը։ Ձեր հարցը հետ կապակցությամբ ձեր շատ կարևոր բան հիշեցի։ Իմ գրքում կա գիրք Սպերչերից Լուիս տեսել, սա Գարասկոյս Հոմաշեցիա կոչվում, այնտեղ հիշողություններ են։ Իմ միջով ֆանտաստների մասին շատ կա։ Դե ես երեք բնակավարում էի, ժուրնալիստիկա, կինո, ֆանտաստիկա, լիտերատուրա, բոլոր երեք բնակավարի մարդկանց մասին գրել եմ այդ գրքում, իսկ էդիկի մասին էլ ընդ այն ինքներ եմ նշել, այնտեղ շատ մարդ կա, շատ մարդ կա, իսկ Ստրուգացկիներն էլ կան այնտեղ, բոլորում հետ որ շփվել եմ, ինչ-որ անգամ Կյուկորը կա, Մայա Պրեկրասնի լեզի ռեժիսորը, որի հետ շփվել ենք մենք, և այնտեղ կա Հակոբ Մելքոնյանը, որ Բուլղարիայի ֆանտաստն էր, հայտնի ֆանտաստ էր, Բուլղարիա շատ հայտնի մարդ էր, ես Հակոբի մոտ հյուր եմ գնացել, Բուլղարիա, Հակոբն էր կանչել, Էմիչարը Ստրուգասկիներ էր թարգմանում բուլղարերեն բանը, և Հակոբը շատ բան մարդ էր, էլի աննկատ մարդ էր, բայց շատ հայտնի էր դրա այդ մեկտեղ, այսինքն մենք դրանք չգիտենք, մենք Հակոբին չգիտենք, շնորհիվ ես Հակոբի մասին այդ գրքում Գարացկոյս Մաշեցի շատ եմ գրել, Հակոբ մահացավ մի 5 տարի առաջ, Բուրգաս քաղաքում էր ծնվել, Բուրգաս քաղաքի փողոցների փողոցներից մեկի անունը Հակոբ Մելքոնյանի փողոցն է կոչվում միմա, արցանկա, մենք չգիտենք Հակոբ Մելքոնյանի մասին, որտեղ դրա համար եմ ասում, պիտի շատ վառ մի երևույթ լինի, մի շատ այնպես հայտնի հերոստատեսությամբ ամեն օր ասեն, որ մենք ասենք, ա, այդ մերն է, բա մեր Հակոբ Մելքոնյան, խնդրեմ, որ բոլորին ճանաչում էր, բոլոր էդիկի նշված անունները բոլորին գիտես, Հակոբը Երևանա եկել, ինձ մոտ էր հյուր եկել, Կարենի մոտ գնացինք, ասեց Կարենի գործը վերցրեց, Ներսես Մազյանը, թարգմանեց, Պեր Զեյթունցյանի գործը բուլղարերեն թարգմանեց, մի քանի հատ իմ պատասխանատուն էր թարգմանել բուլղարերեն, շատ ակտիվ, ինձ Բուլղարիայում, Սոֆիայում ՊԵՎ կար մի հատ, ֆանտաստ կար, դրա հետ ծանոթացել, ՊԵՎ-ի հետ, բուլղարական ֆանտաստ էր, մի խոսքով, հայերը, պարզվում է, որ հայերը նաև արտասահմանում կային հայ ֆանտաստներ և բավականի հայտնի ֆանտաստներ։ Շատ լավ, հա, մենք մեր ժամանակը մոտ է, մենք արդեն մի ժամ, դուք չեք հավատա, բայց մենք մի ժամ է զրուցում, այնքան հետաքրքիր է, որ մենք պատրաստ ենք անվերջ զրուցել, չափ ես մեր բոլոր ռադիո լսողներին և ռադիո դիտողներին հիշեցնում եմ, որ դուք դիտում և լսում եք Գործարար Ալիքը, այսօր մեր հյուրերն են ֆանտաստ գրողներ Ռուսլան Սաղաբալյանը և Էդուարդ Գևորգյանը, շնորհակալություն, տաղավարում Աշխատես Լիաննա Խաչատրյանը և մեր հյուրներ, ով նաև ինձ հետ միասին փաստորեն տաղավարում աշխատեց, Արմկոնի համահիմնադիր Ֆրունզ Հարությունյանը, շնորհակալություն։